Sorry for being a mess. I gave my best, but was too late. But was too late. Bajer si relineres. Husovem bolor tlavek. Esorva videon, inchpes arten haskatsak. Nakarum enk voch im khohanotsum. Esorva videon nakarum enk im shat sireli Neli khohanotsum. Ողջույն բոլորին։ Նելին նույնպես ունի YouTube անալիկ ու ինքը իմ ընկերն է արդեն մի տարի համարյա։ Մոտավորապես։ Ինքը նույնպես ունի YouTube անալիկ, դրա համար, եթե ձեզ հետաքրքրի այն ամենը, ինչը կապված է համով, խմորեղենների, բաղադրատոմսերի, նաև նկարչության հետ, ես իր արիքի հղումը կդնեմ այս վերևի հատվածում, անպայման անցեք հղումով, ուսումնասիրեք ալիքը, եթե կհետաքրքրի, անպայման բաժանորդագրվեք։ Իսկ այսօրվա վիդեոյի թեման լինելու է մի հատ շատ համով ու սիրուն խմորեղեն տորտ, ավելի ճիշտ, որտեղ տորտի տեսք ունի, ինչի համար մեզ անհրաժեշտ է ձու, վանիլ, շատ քիչ բաներ, ալյուր, շաքարավազ, կակաո, սոդա ու ինչ էր անունը, Քացախ, մի ճաշի դիտալ, ուրեմն այս բաղադրատոմսը իմ համար համենայն դեպս նոր է, դրա համար որոշել եմ ձեր հետ կիսվեմ, չեմ կարծում, որ շատ տարածված է, իհարկե բնականաբար միգուցե ձեզանից շատերը արդեն փորձած լինեն, ծանոթ լինի, բայց կոնկրետ իմ համար ես այս խմորեղենը փորձել եմ մի 4-5 տարի առաջ, հորեղբորս կինն էր պատրաստել, ինձ որ եթե հիմա Հայկուշը մեզ նայում է, ողջունում եմ իրան ու շատ շնորհակալ եմ այս բաղադրատոմսի համար։ Իհարկե ինքը ինձ ուղարկել էր Նուտելա անվանումով, բայց ես այդքան էլ համաձայն չեմ այդ անվանման հետ, դրա համար իրեն անվանում չենք տա, եթե ինչ-որ մեկին ծանոթ է արդեն ու ինքը գիտի իրական անվանումը, խնդրում եմ կոմենտների հատվածում դնել։ Ուրեմ խմորի համար արդեն ասեցի 2 լիստ ենք պատրաստելու, ամեն մեկի համար անհրաժեշտ է 4 ձու, ես ներքևի հատվածում բաղադրատոմսն էլ կդնեմ, 1 բաժակ ալյուր, ես շաքարավազը միշտ համարյա ալյուրի կեսի չափով եմ օգտագործում, որովհետև գերադասում եմ այդ լիստերը մի քիչ ավելի քիչ քաղցրանել, մի 2-3 ճաշի դիտակ կակաո ու գնացինք։ Ինչ ենք անում, սկզբի համար առանձնացնում ենք 4 ձվի դեղնուցը սպիտակուցից ու դեղնուցները դնում ենք ավելի մեծ ամանի մեջ, ինչի համար, օրինակ ես միշտ սովորություն ունեի այս սպիտակուցները մեծ ամանի մեջ դնելու, որտեվ թե բեզը ես անում մեծ ամանը եւ այլն, միշտ դենց են մեզ սովորացրել։ Այս խմորեղենը սկսելուց առաջին անգամ էլի դրեցի դեղնուցները շատ փոքր ամանի մեջ ու սպիտակուցներն է շատ մեծի մեջ, բայց հետո պետք է դեղնուցների վրա եռացրած ջուր լցնել ու ես չէի իմանում, որ դեղնուցի վրա մի կոֆեի բաժակ եռացրած ջուր լցնելուց հետո ինքս էս փրփրում մեծանում է ու արդյունքում դեղնուցը թափվեց ամանից, դրա համար ես դասը զառում սովորել այս անգամ սպիտակուցները փոքր ամանի մեջ, դեղնուցները ավելի մեծ։ Իսկ ցանկալի է սպիտակուցներն ու ձվերը լինեն սենյակային ջերմաստիճանի, թե հարմանալով ցանկալի է, որ բեզերի համար սառած լինեն, չէ՞։ Որտեղ մի անգամ հետ եմ փորձել, շատ շտապում էի, ինչ-որ մեկի ծնունդներ ու նվեր էի ուզում անեի, իբր նոր սկսել էի տենց տորթեր թխել, գնացի խանութից վազելով մի տասած ձու առա, Էկատոն ու անմիջապես տենց տաք դեխանդում բան չեն դնի սառնարան։ Ու տենց տաք մի անգամի սկսեցի տփել ու ես տենց մի 15-20 րոպե ու վեզը չի լինում, որ թաքեր ձվերը, հետո հետ գնացի, մեր այդ խանդի վաճառողին ինձ ասեց, որ սխալ է սարի, պետք է սառնարան դնեի, որ սառան լիներ։ Հիմա ինչ ենք անում, այս 4 ձվի դեղնուցի վրա, այստեղ ունենք եռացրած ջուր, մի կոֆեի բաժակ եռացրած ջուր ենք դնում այստեղ, որովհետև հենց սկսենք ծփել, աստիճանաբար ավելացնելու ենք, այնուհետև ավելացնելու ենք քարտախը սոդայի վրա, խառնելու ենք, էլի ակտիվ վիճակում լցնենք սրա վրա, մի խոսքով ընթացքում արդեն կտեսնեք, գնացինք, գնացինք։
Արդյունքում ստանում ենք այս բեզեի զանգվածից ավելի մեծ, ավելի սենց փրփրուն զանգված։ Մեզ մնաց ավելացնենք թացախը սոդայի վրա։ Ճաշի գտալա, եթե չեմ սխալվում, ես խո, եթե թեյի գտալ կլսեմ, ես խմորեղենի դեպքում ամեն ինչ այսենց վտանգավորա, ռեակցիաների մեջ ենք մտնում, արդատեսակ, այսենց, ու այս ակտիվ վիճակով ավելացնում ենք մեր գրամոսի նանգվածի վրա։ Ինչպես արդեն տեսակ, ես դեղնուցի զանգվածը լավ մեծ ու ավելի այսենց բարձր վոլյումով զանգվածը ստացվում, հիմա սպիտակուցի այս բեզեի զանգվածը խառնում ենք դեղնուցին։ Չգիտեմ ինչ եք մտածում, իմ համար ամենայն դեպս հետաքրքիր էր այս դեղնուցի պահը, առաջի անգամ որ արեցի, ընդհանրապես չէի փորձել։ Այսենց խառնում ենք, բավականին թեթև, այսենց ինչ-որ եթերային զանգված ենք ստանում, իհարկե հետո ալյուրը ու կակաոն մի քիչ ավելացնելուց հետո նստում ա, բայց դե։ Օրինակ ես նմանացրեցի չինական սպունկտով պատրաստման եղանակին, իրանք են չէ, տենց անդեղ սպիտակուցի ծաղանցին։ Այդ ջրով։ Ջրով չէ, բայց սպիտակուցի աղանցին են հարում։ Հետո ջրի մեջ են դնում, չէ՞ դուքարը։ Բայց դեպքում ուղղակի լցնելու ենք այդ ջրոցի տապակի մեջ ամենամեծ սև կլասիկ ուղղանկյունաձև։ Ինչ եմ բարես, շարժվում ա։ Բան ունես, մաղը։ Մամա, շարժվում ասի։ Հա, ոչինչ։ Ոչինչ, գա, ես ոչինչ չեմ կարող անել։ Ավելացնում ենք կակաոն, ցանկալի է իհարկե, որ մաղենք։ 2-3 ճաշի գտան։ Ցանկալի է լինի 100%-անոց մուկ կակաո։ Այդ դեպքում գույնը ավելի հաճելի, ավելի մուկ է ստացվում։ Իմ դեպքում ինչքան մուկ, այնքան հաճելի։ Ինչքան սև։ Այո, ինչքան սևին մոտ։ Ու այսենց շատ ճնշումջ են գործադրում, զգուշությամբ, խնամքով ու ինչքան հնարավոր է քիչ փորձենք խառնելով ստանանք համասեր զանգված։ Կադրի մյուս կողմում կայանեն ամեր շեղում։ Տեսեք արդյունքում ինչքան մեծ ու առատ խմոր է ստացվում։ Ես այս եղանակով ես վերջում նաև սովորական տորտ փորձեցի և շատ լավ ստացվեց։ Այս ուղակի լսեցի այն կլոր տապակի մեջ ու վերջեր։ Իդեպ այսօր նաև Նելիի հետ փորձելու ենք նոր պիցայի բաղադրատոմս, նորություն, ու եթե լավ ստացվի, անպայման առանձին դա էլ կնկարեմ։ Նոր բաղադրատոմս, ուղղակի ջրով, ալյուրով ու դրոժով, առանց կաթի, ձվի, ուղղակի մի քիչ պատրաստման եղանակն է այլ։
կրեմներ ես խմորեմենի, սովորական, կլասիկ, եթե չեմ սխալվում, մեր եփովի կրեմնա, հիմա կստուգեմ կվադրատոնսով, բայց եթե ճիշտ եմ հիշում, ուղղակի կաթը պետք է եփենք ու հետո ավելացնենք կարակ. Ինչպես տեսնեք, արդեն զանգվածը սկսում է ավելի փոքրանալ, ալյուրը ավելացնելու արդյունքում. Դա նորմալ է, վախենալու բան չի, բայց ինքը բավականին թեթև, նույնիսկ թխվելուց հետո շատ թեթև բիսկվիտ է ստացվում. Ոչ, միացությունք զույցի ռոց է։ Ասեցի երկու հարկ։ Ցանկալի է իհարկե նախորոք տաքացնել։ Քանի է։ Ոչ, ես իմ մոտ ամեն ինչ աչկաչափով է։ Խմորը պատրաստ է։ Մենք պատրաստելին մտցնենք այս ջրի տապակի մեջ, իհարկե մեր ապակը այդքան էլ խորը չի, ցանկալի է, որ ավելի խորը լինի, որովհետև ինքը բարձրանալու պատկություն ունի, տեսնենք ոնց կստացվի, բայց չեմ կարծում, որ թափվի միջից, ինչ լավ չի լինի։ Հիմա այս լիստը ուղարկում ենք ջեռոց ու այս գործությունը կրկնում ենք երկրորդ անգամ, երկրորդ միսկիտը պատրաստելու համար։ Ու ինչպես արդեն հասկացաք, այսօրվա վիդեոյի շրջանակներում ես ու Նելին համագործակցում ենք, որոշել ենք միասին ինչ-որ բան անել։ Ու եկանք այն եզրահանգմանը, որ պատմիտք չի, ինչ-որ հետաքրքիր խմորեր են պատրաստելը, ու քանի որ Նելին էլ սիրում այն ամեն ինչը կապված է դեկորացիայի հետ ու տորթերի ու խմորեղենների հետ, մտածեցինք այս են ընդհանուր օղակն է, որ մեզ կապում է ու որի շրջանակներում կարող եք ինչ-որ բան անել միասին, տեսնենք ինչ կստացվի արդյունքում։ Ահա, սպասենք մինչև ջեռոցը տաքանա ու ուղարկենք ջեռոց, 200 աստիճանի տակ վերջում պարզ կդառնա, թե քանի րոպե, կարծում եմ 10-15 րոպե ոչ ավել։ Իսկ այս ընթացքում կարակ չենք մնում ու լվանում ենք ամանները, որ կրկնենք նույն գործողությունը երկրորդ անգամ։ Ու ինչպես արդեն նկատեցիք, ես սկսեցի սպիտակուցի զանգվածից, որովհետև երբ որ միքսերի ես թաթիկները կեղտոտեն, սպիտակուցը չի ստացվի ոչ մի դեպքում, դրա համար նա ընտրելի է սկսել սպիտակուցից, հետո դեղնուցին սպիտակուցի մնացածները չեն խանգարում։ Այդպես։ Որ դնենք Նելի գնյատոյին փոքրացը։ Իդեպ կոմենտերում գրեք մենք արտաքինով իրար նման ենք, թե որտեղ մարդիկ կան, որ ուղղակի մեր մուկ մազերի ու մուկ աչքերի երևի պատճառով մտածում են, որ քույրեր ենք, հա, մտածում են, որ մենք քույրեր ենք։ Բայց ոչ, մեր մեջ ոչ մի հարազատ բարեկամական կապ չկա։ Երևի միակ ընդհանուր բանն էն է, որ երկուսս էլ ոչ միասնից ենք։ Այսպես ամեն ինչ լվանում ենք, մաքրում ենք, ջուրը նորից ենք երացնում, որ կրկնենք այս գործողությունները։ Իդեպ ես այս խմորեղենը արդեն ների ջեռոցը առաջին անգամ օգտագործում, բայց կարծում եմ, որ քնքի չի առաջանա։ Ես այս բաղադրատոմսը արդեն փորձել եմ, ինչպես հասկացաք, բայց քանի որ ես շատ համառ եւ ըմբոստ եմ, սովորությանս համաձայն շատ փոփոխություններ եի արել, մասնավորապես մի հարցում
Դրա համար որպես այդպեսին այս բաղադրատոմսով առաջին անգամ եմ պատրաստելու, այնպես որ իմ համար էլ է հետաքրքիր, ինչպես որ հիշողությանս մեջ տպավորվել է 4-5 տարի առաջ, երբ որ կերել եմ օրեղբորս կնոջ պատրաստածը, շատ համով է տպավորվել, գիտեմ, հիմա կհամոզվում եմ, տեսնենք ճիշտ եմ հիշում, թե չէ, իհարկե ինքը ամեն ինչ է շատ համով պատրաստում, դա քննարկման ենթակա չի, բայց կոնկրետ այս խմորեղենը ես հիշում եմ, որ մեջ տպավորվել էր, լուսում եմ կակաոն, վերջացնենք ների կատան, դեմ չէ, վերջ, հանի որ մի գործողություններն ենք կրգնելու, նորից չենք նկարի բնականաբար, կհանդիպենք են ժամանակ, երբ որ երկու բիսկիտներն են պատրաստին են ու կպատրաստենք կրեմը, անցնենք կրեմին, ուրեմն կրեմի համար մեզ ինչ անհրաժեշտ, մեզ պետք է կաթ, մոտավորապես 1/2 լիտր, 2 բաժակ, մեզ պետք է կարակ 250 գրամ ու 3 հատ ձու, որի միայն դեղնուցներն ենք օգտագործելու, դրա համար հիմա սպիտակուցները առանձնացնենք դեղնուցից, ուժը մեկ է փեփոր, ուժ, ուժ, ուրեմ 3 ձվի սպիտակուցին անվետացում ենք հանգիլ ու շաքարավազ, 1 բաժակա ճիշտագրված բաղադրատոմսին ենք, բայց ես ավել չէ լցնեմ, որովհետև խմորի մեջ եմ քիչ լցրել, հարում ենք, հետո ավելացնելու ենք կաթի վրա, գնացինք, շաղջիկը շատ շոկոլադ ուտի, որ հարում, քանի որ ես ձվի դեղումցը չէի արել, այսպիսի զանգված ստացվեց հեղուկի փոխարեն, բայց ոգ չէ, հիմա ես ավելացնեմ նաև այրուրը, երկու գթալ ու կաթը, հետո նոր կտեղափոխեմ գազաջախին, էլի էքսպերիմենտ ստացվեց, ոչ ոչ, և ուզմեն անգան, ստացանք այսենց սպիտակ զաղված քիչ տեղի, հիմա սրա վրա կլցնենք 2 բաժակ կաթ, սրա կարում ենք, գնացինք, դնում ենք գազաջախին ու ամբողջ ընթացքում խառնում ենք մեզ հայտնի տարբերակով, որ չփչացնենք կրեմը, սկզբում ես դնում եմ ուժեղ դրակի վրա, հետո արդեն երբ որ զգամ, որ կրեմը սկսում է ընդանալ, կիչեցնենք կրակը, կողքերի մասը հեռացրեցի, հնարավորինս հավասարեցի, ես բաժանել եմ ամեն դիստը 2 մասի, ինչպես հասկացակ, ամեն մեկը մեջ տեղից եմ կիսել, դուք 3 մասի ամեն մեկը կարող եք բաժանել, այդպիսով կունենակ 6 շերտ, որոնց վրա հիմա պետք կրեմը կսենք ու փաթաթենք ռուլետի նման, բայց մինչ այդ, այստեղ ես հարել եմ կարակը, 5-ից 6-7 րոպե, ցանկալի է, ինչքան երկար, ինչքան լավ, որ կարակ ունենա շատ սպիտակ
Ու սիրուն գույն ու չարպնել կրկնապատկվի ցանկալիը։ Ես եղել երբաց կրեմնը արդեն սառած վիճակում, որը ես հիմա քիչ-քիչ կավելացնեմ կարագի վրա ու կհարեմ։ Ժողովուրդ ջան, մեր կրեմը արդեն սառեց, սկսենք փաթաթել մեր ռուլետը։ Մետեղից սկսենք, որ շատ կրեմը կսում ենք ուստի վրա։ Շերտերը պատրաստ են, բոլորը կրեմա պատված, հիմա զգուշությամբ փորձենք փաթաթել, որ չկոտրենք, իհարկե այս առաջին 1-2 պտույտը, 1-2-3-4 պտույտը ստաց։ Փաթաթում ենք ու տեղավորում ենք հաջորդ շերտի վրա։ Այսպես ու շարունակում ենք։ Ինչ-որ բանի մեջ կտեղավորենք, որ այս վիճակով իրեն ուղարկենք սառնարան, ինքը այսենց կլոր սարի։ Արդյունքում ինչ ստացվեց, ուրեմն ռուլետի նման փաթաթեցինք տորթը, ինչպես տեսնում եք, ինքը շատ բարձր է, որովհետև Նելին էպես ուզեց, որ բարձր լինի, ու ինքը կարողանա գեղեցիկ զարդարել, եթե չէ, տորթը ստացվելու էր այսքան ու ավելի մեծ, մեր դեպքում ավելի փոքր ու շատ բարձր եղավ, տեսնենք վերջում ինչ կստացվի, հիմա այս վերևի մասը կկապեմ, ու այդպես կդնենք սառնարան, որ մի քիչ սառի, այդ ընթացքում Նելին կպատրաստի կրեմ, կամ ես կպատրաստեմ, չգիտենք, հետո արդեն սառը վիճակում կհանենք, կպատենք կրեմով ու ինքը կսկսի զարդարել։ Տորթը արդեն կարծում ենք սառեց, իհարկե երկար չմնաց, բայց հուսանք, որ լավ կլինի, հա, սենց։ Տեսնենք։
կարծ եստե վաչ բայրենք ենտրոն թե չի պճացնի Սիրելիներս, մեր տորտիկը արդեն սառնարանից հանեցինք, ինքը արդեն պատրաստ է ձևավորվելու, արդեն կիսավերջնական տեսքը այսպես էլ է երևում, իրաշերտերը սովորական տորտի նման չեն, այլ կտրելու դեպքում հորիզոնական են լինելու, արդեն պարզ է, որ այսպես կտրենք, մի խոսքով շատ սիրուն, շատ համով, նրբիկ տորտիկ, ու այդքան էլ դժվար չէր, ոչ էլ շատ բաղադրիչներ էին անհրաժեշտ վերջում, իհարկե տորթը այսպես չենք թողնելու, եթե ուզում եք տեսնեք, թե ինչ լուծումներ կառաջարկի Նելին, ես որ կերել եմ, այս տորթը վրան շոկոլադ էր հալածրած, ամբողջ տորթի վրա, բայց այսօր մեր Նելին մեզ կառաջարկի ավելի հետաքրքիր լուծում, վստահ եմ, այնպես որ եթե ձեզ էլ է հետաքրքիր, անցեք հղումով, գնանք Նելի ալիք, անցնենք այնտեղ, տեսնենք թե ինչ վերջնական տեսքի կբերի մեր այս սիրուն տորթը։ Գնացինք, ձեզ մաղթում եմ օրվա հիանալի շարունակություն, լավ մնացեք, հուսով եմ վիդեոն ձեզ դուր եկավ, անպայման փորձեք, բաղադրատոմսը ավելի հստակ կթողնեմ մեկնաբանությունների բաժնում կամ նկարագրությունների հատվածում, լավ մնացեք, կհանդիպենք մյուս շաբաթ։